հաստատի հետևյալ հանգամանքը, որ մենք տեղեկություններ ենք ստանում, որ ձերք է բերվում բերվել դեր ժամանակ, երբ որ դուք նախարար էիք, ձերք էին բերվում աննախադեպ քանակությամբ տրանսպորտային միջոցներ բանակի, աննախադեպ քանակությամբ նոր տրանսպորտային միջոցներ։ Դուք այդ փաստը հաստատում եք թե ոչ, եւ եթե կարող եք թվային ինչ որ թեկուզ մոտավոր թվեր ներկայացնել, լավ կլիներ։ Պարոն Խաչատրյան, չեմ կարող թվերի մասին խոսել, բայց նաև չէի ուզենա դա աննախադեպ բառի շրջանակներում դիտարկել։ Ամեն դեպքում միջոցների քանակը զգալի էր, և դրանց մի մասը հասնում էր Հայաստան նաև, և սպառնալի ժամանակաշրջանում, և շարունակությունը ապահովում էր ռազմական գործողությունների վարման ժամանակաշրջանում, ու մեծ խոչընդոտներ ենք ունեցել անգամ սովորական մեքենաների բերման առումով, իրանց գույնի, չգիտեմ, տեսքի։ Պատերազմի առաջ բավականին մեծ քանակ ներկրվեց, բավականին պետական պայմանավորվածությունների առումով, այսինքն պետական պատվերի շրջանակներում, ընդ որում դա էլ էր ՍՌՏ-ում նախատեսված։ Շատ լավ։ Զգալի է, աննախադեպությունը չեմ կարա հիմա ասեմ, չգիտեմ, չեմ ուզենա համեմատեմ։ Պարոն Տոնոյան, պատերազմի առաջին իսկ օրը ինչու չեն հասցվել պլանավորված հրթիռային հարվածներ, Իսկանդեր, Էլբրուս և Տոչկա տեսակի օպերատիվ մարտահրավերական հրթիռներով հակառակորդի օդանավակայաններում տեղակայված մարտական ինքնաթիռներին և անօդաչու թռչող սարքերին, նախապես կանխելով դրանց կիրառումը ճշմարիտ կողմից։ Գործողությունների վարման ձեր հարցադրումը երևի թե ճիշտ կլինի, որ պատասխան տան զինվորականները, բայց ես կարծում եմ, որ պետք է պատասխանը այսպես ձևակերպվի. Երբ կարողացել են, երբ հնարավորությունները թույլ են տվել, ինչ ձևաչափով թույլ են տվել այդ հնարավորությունները, որտեղից որ թույլ են տվել, աշխարհագրության մասին խոսքը, կիրառումն իրականացվել է, ուշ թե շուտ, դուք ուշի կամ շուտի չէ վերաբերել հարց տվեցիք, այսինքն եւ ուշ թե շուտ վերաորոշումը հրամանատարությունը։ Որոնք են պատերազմի ընթացքում մեր զինված ուժերի կողմից ավիացիա և անօդաչու չսող սարքերի կիրառման ցածր արդյունավետության հիմնական պատճառները, ասես։ Անօդաչու թռչող սարքերի հետ կապված ունենք հագեցվածության խնդիր, առաջնահերթությունը տրված էր անօդաչու թռչող սարքերի հետ կապված, և դա անընդհատ է եղել մեր ռազմարդյունաբերության զարգացման շրջանակներում դա իրականացնելու, քանի որ դա սպառազինության համեմատելի նոր տեսակներ են, և ըստ զեկույցների, ըստ հիմնավորումների Հայաստանի Հանրապետության ռազմարդյունաբերությունը պետք է որ ունակ լիներ այդպիսի ATS-ների արտադրության։ Որոշակի արտադրություն եղել է, բայց քանակական առումով և որակական առումով մենք զիջել ենք, ուղղակի մենք դա առկա չէր։ Շատ լավ։ Իսկ ինչ վերաբերում է ռազմոտուժի օգտագործմանը և կիրառմանը, հավատացեք, որ չգիտեմ, դա էլ եք երևի ստացել, թե այլ ինքնաթիռներ օգտագործվել են, չեն օգտագործվել։ Այո, ամեն ինչ ստացել են։ Արդյունավետության գնահատման առումով պետք է նաև գնահատել հակառակորդի կարողությունները, չեզոքացնելու մեր կարողությունները։ Դե հենց սա հարցերը ճշտելու մեջ, որ հասկանանք, ինչի եղավ այնպես։ Ես նորից կկրկնեմ, դա չի վերաբերում միայն օդուժին կամ ATS-ներին, դա վերաբերում է շատ սպառազինության տեսակներին,
մեր կարողությունները սահմանափակ են եղել այդ տիպի պատերազմ վարելու համար եւ դա որևիցե մեկը չի կարող շղթել Որն է պատճառը որ 44-օրյա պատերազմը մեր զինված ուժերը դիմավորել են իրենց կազմում ունենալով ընդամենը 6 միավոր ինքնաթիռային տիպի անօթաչու թրշող սարք այն էլ առանց դրանց կիրառման պլանավորման Ես ոնց որ թե պատասխանեցի այդ հարցին, որովհետև քանակական առումով սահմանափակ ենք եղել։ Որովհետև քարորիա պատերազմը, երբ որ քնիչ անձնաժողով քննում էր, միշտ այդ հարցը կար, եւ այդ պատերազմից հետո տարբեր տեսակետներ, տարբեր զինվորականների, այսպես թրչող ցիկիկներ, չգիտեմ ինչ էր։ Ես կարող եմ ձեզ ուղղակի ասել, որ երկար տարիներ ոչ միայն 2018 թվականից փորձեր են արվել ձեռք բերելու փորձեր են արվել Հայաստանում արտադրելու որոշ հաջողությունների հասել ենք բայց որպեսզի այդ հաջողությունը որը դեռևս փորձարարական կոնստրուկտորային մակարդակում էր ռազմարդյունաբերության լեզվով ասած սերիա չէր մտել շատ լավ պարոն Տոնյան որովհետև դուք երբ որ տեսակետ ասել եք, եղել եք պաշտոնական նախարարի առաջին տեղակալ, ներկայումս նաև պաշտոնական նախարար։ Այո։ Հերոսոտությամբ տրված ձեր ելույթներից մեկում դուք նշել եք, որ մեր զինված ուժերին պետք չեն ԱԹՍ-ներ, քանի որ դրանց մարտական խնդիրները հնարավոր է կատարել սովորական նռնական հետով։ Ես կարծում եմ ձեր տեսակետը փոխվել է։ Ես եկեք ես մի անգամից արձագանքեմ այդ կներեք արտահայտության համար չարաբաստիկ հարցազրույցը ազատությանը տված որի ժամանակ ես արձագանքում էի որոշ պարոն Թամրազյանի որոշ հարցադրումներին ես չեմ ասել որ պետք չեն ես ասել եմ որ եղել են որոշակի առաջարկություններ, որոնք որ այդ պահին գնի, որակի եւ այլ եւ այլ համար գտնվել են ոչ նպատակարմար։ Հələ հարցեր այդ պայմանավորվածությունները կիրականացվեին կամ այդ առաջարկությունները իրականություն կդառնային թե ոչ։ Ինչ վերաբերում այն հարցին, որ գրանատամետով էլ կարելի է խոցել սովորական ավտոբուսը, կներեն ինձ այն նրանք ովքեր որ ավտոբուսը։ Այո, հոսքը գնացել է ավտոբուսին։ Սիսյանի քարորիայի օրերին ոնց էր կոչվում այդ հարոպները հարոպով խոցվել էր մեր ավտոբուսը որը տեղափոխում էր մեր կամավորականներին որոնք որ եւ ընդհանրապես քաղաքացիականներին իրենց տեղափոխումը խոցելու հարոպով դարձրել են Իսկ ուզում եմ ասեմ, այդպիսի կիրառումը կարելի էր անել նաև այլ միջոցներով։ Էտա եղել իմ արձագանքը։ Շատ լավ։ Պարոն Տոնյան, ում առաջարկով եւ ինչ հիմնավորումներով են նախքան պատերազմը ձեր հրամանով լուծարվել մեր բոլոր բանակային կորպուսների ռադիոէլեկտրոնային պայքարի ստորաբաժանումները։